Պարոն Փաշինյան, դուք ինչպես միշտ հմտորեն հարցը շրջանցում եք եւ վերում եք այն համատեքստին, որը ձեզ համար ցանկալի է։ Ես ձեզ չխնդրեցի բացատրել LLTP-ն ասել, թե ինչ են ասել, ով է ասել, ինչպես։ Դուք ձեզ մեղավոր ճանաչում եք եւ դուք հայտարարեցիք, որ այո, մեղավոր ճանաչում եք։ Համբերեք, հա։ Լրություն դուք մի հանդիմանեք, շարունակեք։ Այո, դուք ձեզ մեղավոր ճանաչում եք։ Դա ասինքն եւ նորից ամրապնդեցիք այն կոնտեքստը, որ ես մեղավոր չեմ, ինձ սխալ են զեկուցել։ Լավ, ձեզ սխալ էին զեկուցել, դուք մեղավոր էիք, այդքանից հետո հոկտեմբերի 7-ին առաջարկված պատերազմը դադարեցնելու առաջարկը ինչու հերքվեց, ինչու մերժվեց, ով է պատասխան տալու դրանից հետո եկած զոհերի համար, հազարավոր զոհերի համար, եւ ինչ պատասխան եք տալու այն ծնողներին, որոնց նա աչքերին նայելով պիտի ասե, գիտեք, ես քաղաքը այդ մեծ կամքը չունեցա, դա պատերազմը դադարեցնելու, թեկուս ինձ դավաճան անվանելու գնով, միևնույն է այսքանից հետո, միևնույն է ձեզ եւ դավաճան են անվանում եւ կապիտուլյանտ են անվանում։ Ձեզ ավելի մեծ դավաճան ու կապիտուլյանտ են համարում, եթե դուք տեղյակ չեք, ձեզ տեղեկացնեմ եւ ընտրությունների արդյունքները դրա մասին եմ վկայում եւ ձեր դավաճան եւ կապիտուլյանտ լինելու մասին կարծում եմ առաջկայում ավելի մանրամասն քննարկումներ կունենանք։ Ես այո, ինձ մեղավոր եմ ճանաչում, այդ թվում բանակը կոռումպացված տարի չազատելու համար 2018 թվականից հետո, այո, շատ մեղավոր եմ ճանաչում։ Այդ ձեր խմբակցության անդամ կա, որ ամբողջ օրը հոկտեմբերի 7-ի մասին է խոսում, անհետ բաներ, հոկտեմբերի 7-ի առաջարկը ընդունվել է, պայմանավորվածությունը ձեռք բերվել է, որի արդյունքով Հայաստանի արտաքին գործերի նախարարը մեկնել է, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հետ ստորագրվել է փաստաթուղթ, հրապարակվել է, որը մեր հանրության կողմից լայնորեն ողջունվել է, ընդունվել է, բայց Ադրբեջանը չի կատարել դա։ Այսինքն այդ ամեն ինչ ես չեմ հասկանում, դուք իրոք չգիտեք, հա իհարկե այդքան էլ ճիշտ, կարող եք դուք էլ փրշտալ իմիջայլոց, որպես հաստատու։ Այսինքն դու այս ամեն ինչի ստեղակ չի, ձեզ թվում է, որ ասենք ձեզ համար իրականություն եք ստեղծել, դուք ասցիք LLTP, LLTP այտենց հասկացություն, դա ձեր մտածածին քարոշչական կներեք արտահայտությանս հնարքներն են, որոնց սնանկությունը ընտրությունների արդյունքներով երևաց։ Հիմա անընդհատ կրկնեք այդ նույն բաները, տեղից մի խոսեք ազգային ժողովի։ Շնորհակալ եմ Տիկին Գյուրեղյան հարցի համար։ Ես չգիտեմ, որտեղից ձեզ այդ տեղեկատվությունը, որ ես ասել եմ, երբևէ մեղավոր չեմ կամ պատասխանատու չեմ։ Ես այս ամբյոնից տասնյակ անգամ եմ հայտարել, որ ամեն ինչի մեղավորն էլ պատասխանատուն էլ ես եմ։ Այսինքն 100 անգամ եմ ասել եւ նախընտրական քարոզարշավում չգիտեմ, էլ քանի անգամ պիտի ասեմ։ Ինչ վերաբերում է ձեր նշած դրվագի վերաբերյալ, տրվել են բազմաթիվ պարզաբանումներ, ես էլ եմ տվել պարզաբանումներ, և եթե պետք, այսինքն եթե դրա կարիքը զգում եք, նորից կտամ այդ պարզաբանումը, ես եղել եմ Ստեփանակերտում և հրավիրել եմ խորհրդակցություն և լսել եմ մարդկանց կարծիքները, թե ինչ կարող ենք անել իրադրությունը փոխելու վերաբերյալ, հնչել են առաջարկներ, այդ առաջարկները հնչելուց հետո ես խնդրել եմ, հանձնարարել եմ, որպեսզի զինվորականները գնահատեն առաջարկները և կայացնեն որոշում և անեն ռեկոմենդացիա, թե ինչ է պետք անել։ Զինվորականները քննարկել են, կայացրել են որոշում և ինձ զեկուցել են կայացրած որոշման ընթացքի մասին։ Այս է կարճ պատմությունը, ավելի երկար այդ պատմության մասին դրա մանրամասներին, ինչպես է սկսվել այդ օպեր, նախ այդ LLTP անունը, որ անդա տալիս եք, նախ ես LLTP անունը ընդհանրապես ոչ մի անգամ չեմ տվել, LLTP օպերացիա այդպիսի հասկացություն ընդհանրապես չի եղել, այդ հետո է մտել պրոպագանդիստական նկատառումով, թե իբր ես ասել եմ, այսեր Սարգսյան 2016 թվին LLTP-ն կորցրել է, ինձ համար ունի քաղաքական նշանակություն, գնացեք LLTP-ն վերցրեք, որ քաղաքական այդ հարցը բանը առաջանա, չգիտեմ, դիվիդենդ առաջ, դա կատարյալ անհետեցություն է, կատարյալ, այդպիսի բան չի եղել, այդպիսի խոսակցություն չի եղել և չեր էլ կարող լինել։ Մնացածի մասին հարցազրույցներ են տրվել ժամերով,
Այսինքն այսօր դուք այդ հարցը որ բարձրացնում եք, ես բոլոր մեր այն հայնակիցներին ու այս հարցի մնացած բոլոր մանրամասները հետաքրքրում է, կարող են հենց հիմա մտնել ինտերնետ, փնտրել եւ գտնել, ասում եմ, ժամերով հարցազրույցներ, քննարկումներ են եղել։ Դե նույնիսկ ով է փախե, ով է դիտավորյալ կասկածներ կան, որ տարել բանկերը հատուկ գցել բանի ակոսի մեջ, որ գործողությունը հնարավոր չլինի շարունակել։ Այդ ամեն ինչի մասին ասված է։ Եվ ես կարծում եմ, որ ձեր խմբակցությունում էլ կան մարդիկ, ովքեր դրա մասին տեղեկություններ ունեն։ Եվ այնքան է քննարկվել։ Էլի դուք նույն գիծը շարունակում եք, ասենք նոր թարմությամբ, նոր հայացքով բարձրացնում եք հարցեր, որոնք 100 անգամ քննարկվել են։ Արձագանք։ Նախ ներողություն եմ խնդրում, ես գտնվում եմ Մոսկվայում եւ Մոսկվայի ժամանակով էի գրեվոր 9:21:00 ուղիղ եթերը լինելու, ինձ Հայաստանից իմ ծանոթներից շատերը գրում էին, ներեցեք ժամային սխալմունք է տեղի ունեցել, ես եմ Մոսկվայի ժամանակի նեգատիվ ունեի, հաջորդ ուղիղ եթերները անպայման նեգատիվ ունենամ Երևանի ժամանակը։ Մի խոսքով, ես ունեմ որոշակի ծանոթություն ղազախական, այսպես ասած, ակտիվիստ, հասարակական ակտիվություն ցուցաբերող անհատների հետ, անունները չեմ հրապարակելու, սակայն բերեք հասկանանք այս պահին Ղազախստանում ինչա տեղի ունենում։ Ղազախստանում տեղի ունենում ուղիղ հետևյալը. Նոր Սուրթան Նազարբայևի կլանը և Տոկայևի կլանը ներքաղաքական և նաև աշխարհական կոնտուրների հետ կապված ունեն որոշակի տարաձայնություններ, նաև հետաքրքրություններ կիսելու հետ կապված ունեն տարաձայնություններ, որը բերել է զակուլիսային պայքարի դեռ հոկտեմբեր-նոյեմբեր ամսից 2021 թվականին, դեկտեմբերին Նազարբայևը ՍՆԳ-ի հանդիպան եկել է և իր դիրքորոշումները արտահայտել է Սայուզնի պետության վերաբերյալ Ղազախստանի և Ռուսաստանի միջև Բելարուսի օրինակով Սայուզնի պետություն դառնալու հետ կապված, և այս ամեն ինչը աստիճանաբար վեր է ասվել ներքին քաղաքական պայքարի, և այդ ներքին քաղաքական պայքարի մեջ նրանք բախվել են իրար, իշխանությունը մեկը մյուսից խլելու նպատակով, իսկ Ռուսաստանի Դաշնությունը ուղիղ տեքստով աջակցում է Տոկայևին, և այդ նույն ֆոնի մեջ մի քանի փոքր քաղաքական ուժեր, նաև ալիգարխներ, նույնպես ոտի են հանել իրենց կլանները, և իրավիճակը ստացել է ավելի ցավալի հետևանքներ։ Այնինչ մամուլով Ռուսաստանի Դաշնության մամուլով, նաև եվրոպական մամուլով և ինտերնետ կանալներով, Telegram կանալներով, որ ցուցաբերում են, միայն փակ կանալներով կարելի է հստակ տեղեկություն